ինչ պայմանավորվածություններ են ձեռք բերվել, ստեղծվել է զարգացման հիմնադրամ, այսպես ծրագրերի իրագործման հետ կապված, եւ մանրամասներ ներկայացրել։ Այդ մանրամասներից դուք ինչ եզրահանգման եկանք եւ արդյոք այն մտահոգությունները, որ մինչ այդ կարծրիքի հետ կապված փարատվեցին։ Ինչ է ներկայացել Արադ Միրզոյանը առավոտյան, ես չեմ տեսել, որովհետև զբաղված էի։ Փոխարենը կարդացել եմ այն փաստաթուղթը համատեղ հայտարարությունը, որը ստորագրվել է։ Եվ այս փաստաթուղթը կարդալով մեր մտահոգությունները ոչ միայն չեն փարատվել, այլ ավելի խորացել են։ Մասնավորապես, երբ օգոստոսի 8-ին ստորագրվեց հայ-ադրբեջանական փաստաթուղթը, որ այս իշխանությունները փորձում են ներկայացնել որպես եռակողմ փաստաթուղթ, մենք ինչ ասեցինք, ասենք լավ, եթե բացվում է ճանապարհը, միջանցքը, Ադրբեջանը կապվում է Նախիջևանի հետ, բայց Հայաստանի ապաշրջափակման խնդիրը այս փաստաթղթով չի լուծվում, եւ ստեղ եթե դուք նայեք, որևէ ակնարկ չկա նրանով, որ Հայաստանի ապաշրջափակումը վերացում է։ Կար հստակ որոշակիություն, որ Ադրբեջանը ստանում է անխոչնդոտ անցման իրավունք, Հայաստանը ստանում է ինչ-որ անորոշ փոխադարձ առավելություններ։ Երբ ես վերջի 2-3 ամիսը Հայաստանը Ադրբեջանի միջով սկսեց ստանալ ցորեն, մի քիչ մի բուր, մեծամասամբ 4-րդ կարգի եւ բենզին, մասնակի տրանզիտի իրավունք է տրամադրվել Հայաստանին, որովհետեւ դուք տեսնում եք Հայաստանը միայն ներմուծում է, ոչի բան չի արտանում։ Այստեղ եկավ են ինչ-որ ասում են, որ Հայաստանը փաստորեն Ադրբեջանին տրամադրում է միջանցք, փոխարենը Ադրբեջանը Հայաստանին թույլ է տալիս իր տարածքով ինչ-որ մի բան ներմուծել, եւ նույնիսկ համեմատում էինք Փաշինյանի 2001 թվականի հայտնի հոդվածի հետ, որտեղ ասում 2001 թվականի հայտնի հոդվածի հետ, որտեղ ասում էր, որ միջանցք չտրամադրելը հայի չուզողության հետևանք է։ Միջանցքը տրամադրենք, պետք է թուրքերին, պետք է ամերիկացիներին փոխարենը փող ստանանք։ Այս թուղթն այս դամասներ խոսում է, որտեղ Հայաստանը օրինակ թրիփից որոշակի գումար է ստանում։ Պարզ այստեղ գրված է Հայաստան։ Այսինքն, պարոն Խաչատրյան, վերջացնեմ էլի գաղափարս, լավ, հազար ներողություն եմ խնդրում։ Սա իրականություն, ասկան, եթե մենք ուզում ենք տարածաշրջանի բոլոր կապողիների ապաշրջափակում, ապա ոչ միայն Ադրբեջանը պետք է Հայաստանի միջով Նախիջևանի հետ կապ ստանա, նաև Հայաստանը պետք է նեղություն Ադրբեջանը Մեղրիի միջով Նախիջևանի հետ կապ ստանա, Հայաստանը պետք է Նախիջևանի միջով անխոչնդոտ անցում ստանա, միանա Արարատի մարզի հետ։ Հայաստանի ճանապարհները, հյուսիսային ճանապարհը պետք է բացվի, Իջևան, Ղազախ ճանապարհի մասն եմ խոսում, նաև դեպի արևմուտք, որովհետև Թուրքիան էլ իր ճանապարհների բացումը, ինչքան էլ այս իշխանությունները պնդեն, թե հայ-թուրքական հարաբերությունները կապ չունեն հայ-ադրբեջանական հարաբերություններ, նաև Հայաստանը դեպի արևմուտք պետք է, տեսկն Հայաստանից արևմուտք տանող ճանապարհը, Գյումրի Կարս երկաթուղին առնվազն եւ Մարգարով ճանապարհային կապը պետք է ապահովի, ստեղ դա չկա։ Մյուս խնդիրը, որին կուզեի անդրադառնամ, պատասխանեմ բոլոր հարցերին, խոսք եմ տալի։ Ժամանակի հետ է կապված, հայկական աղբյուրները 49 տարին Չէ, հայկական աղբյուրները նշում էին, որ սպասում են J.D. Vance-ի Ամերիկայի փոխնախագահի այցելությունը Հայաստան։ Եվ եթե սենց թուղթ պետք է ստորագրվեր, տրամաբանականներ դա կապել փոխնախագահի այցի հետ։ Հիմա Արադ Միրզոյանը գնացել ստորագրել է արդյոք J.D. Vance-ի այցը էլի օրակարգում է, թե չէ, եւ էլ ինչ պետք է ստորագրեն։ Ես հույս ունեմ, որ այս քննարկման ստորագրման արարողության եւ քննարկումների ժամանակ իրանական հարցը չի արծացվել, որովհետեւ դա մեզ համար բավականին ծանր անվտանգային մարտահրավեր կարող է ստեղծել։ Ստեղծման օրվանից Հայաստանի իշխանությունները կարողացել են աշխատանքային բարեկամական հարաբերություններ ապահովեն թե Միացյալ Նահանգների, թե Եվրոպական միության, թե Ռուսաստանի եւ թե Իրանի հետ։ Մեր ամենածանր, ամենասև զգուշացումը կամ մտահոգությունը, որ մենք ունենք, դա այն է, որ Հայաստանը կարող է ինչ-որ մի պահի դրվի հստակ երկընտրանքի առաջ, կամ։ Այս դեպքում մենք իրոք շատ լուրջ անվտանգային մարտահրավերների առաջ ենք կանգնելու։ Հայաստանում Իրանի դեսպանը մտահոգություն է հայտնել